Ժողովրդի ընտրյալը պետք է մշտապես կանգնի ժողովրդի կողքին, հասանելի լինի նրա խնդիրներին եւ իր իրավասությունների շրջանակում ճանալուծելու դրանք։ Այս խոսքերն ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանի նախընտրական առաջնային պարտավորություններից էր։ Հավատարիմ մնալով արդարացի խոստմանը, պատգամավորը 6 ամիս շարունակ իր գրասենյակում կազմակերպում է քաղաքացիների ընդունելություն աջակցելու պատրաստակամությամբ։ Այս ընթացքում տարաբնույթ հարցադրումներով նրան են դիմել ավելի քան 250 քաղաքացիներ։ Սկզբից ավելի շատ էին դիմում անձնական ֆինանսական բնույթի հարցերով եւ հասկանալով այնուհետեւ որ ազգային ժողովի պատգամավորը ֆինանսական հարցերը լուծող չէ, այլ օրենսդիր մարմնի ներկայացուցիչ է, հիմա ավելի շատ պետական մարմինների հետ կապված խնդիրներով են դիմում եւ բոլոր այն հարցերով, որ ինձ դիմել են մինչ այսօր, ընթացք է տրվել, որտեղ որ եղել է խնդիր, որ քաղաքացու իրավունքները ոտնահարվել են, վերականգնվել է, որտեղ որ խնդիր չի եղել պարզաբանման հարցը եղել, քաղաքացուն պետական մարմինների ներկայացիչները ընդունել են, պարզաբանել են։ Եվ այս առումով ես կարծում եմ, սա հաջողված փորձ է քաղաքացիների հետ հետադարձ կապը պահելու համար։ Այս անգամ եւս բնակիչները համակողմանի պարզաբանում ստացան իրենց հարցերին եւ Էդմոն Մարուկյանի աջակցությամբ կսպասեն բարեհաջող ելքի, չհիշատակելով նրանց կոնկրետ մտահոգությունները, համոզված լինելով, որ պատգամավորը իր իրավասության սահմաններում կզբաղվի առանձին խնդիրներով, փորձել են առավելապես պարզել բնակիչների սպասելիքները։ Եկել եմ ազգային ժողովի պատգամավոր պարոն Մարուկյանի մոտ մի խնդրանքով, որպիսի նա միջամտի Իսրայելի հյուպատոսին, որպիսի կարողանան իմ երեխային, որպես հրյայի աղջիկ, տանեն Իսրայել բուժման, որովհետև ես առողջական խնդիրներ ունեմ ու չեմ կարող իմ երեխայի հոգսերը հոգալ, իսկ երեխես կմնա ստեղ միայնակ։ Իսկ պարոն Մարուկյանը շատ մեծահոգաբար, ես հավատում եմ իրան ու ասեց, որ անպայման կօգնի, որ հյուպատոսին նամակ կուղարկի, կմիջամտի, որ երեխային կարողանան օգնել։ Անչափ շնորհակալ եմ պարոն Մարուկյանից։ Մինչ այդ դիմել եմ բոլոր կազմակերպություններին, Հայաստանի հարուստ կազմակերպություններին, որ օգնեն, դստերս կարողանամ տանեմ ես ինքս, ոչ մի տեղից ոչ մի օգնություն չեմ ստացել։ Միակ մարդը, որ ինձ խոստացավ օգնել, դա պարոն Մարուկյանն էր։ Եկել եմ ընտրած լավ պատգամավորի մոտ, որ ասեմ ընդառաջի, որ նորից պետ պատմարան առողջապահության մասին խնդրի, պետ պատվիրտան, որ գոնե լազրով մաքրին, որ աչքը ստեն։ Ասավ դիմեմ գրեք, ես ընթաց կտամ գործինս։ Հանրությանը մտահոգող բազմաթիվ խնդիրներով Էդմոն Մարուկյանը մի շարք սուր հարցադրումներ է արել ազգային ժողովում։ Վերջերս Քարոյան իստի հարցու պատասխանների ժամանակ պատգամավորը կրկին բարձրացնեց ավանդների վերադարձման մասին, սակայն պարզվում է, սա ոչ թե ավանդի վերադարձման, այլ դրա փոխհատուցման ծրագիր է։ Բնակիչների սպասելիքները փաստորեն զուր են եղել։ Էդմոն Մարուկյանի ելույթը ներկայացնում ենք առանց կրճատումների։ Մենք խնդրենք Էդմոն Մարուկյանին, եթե կա նման ցանկություն, հնչեցնել գրավոր հարց է։ Երրորդ խոսափող։ Շնորհակալություն։ Հայերի գործընկերներ, հայերի կառավարության անդամներ, իմ հարցը վերաբերում է 2006 թվականից սկսված ավանների փոխհատուցման խնդրին, որի հետ կապված բազմաթիվ բողոքներ եմ ստացել թե նախընտրական, թե հետընտրական շրջանում իմ հանդիպումների ընթացքում։ Եվ տեսեք, խնդիրը ինչու է կայանում։ Կառավարությունը որոշմամբ նախատեսել է, որ սոցիալապես անապահով խավերի ավանդները փոխհատուցվեն կառավարության կողմից, և ուղղակի այս պայմաններությամբ մեր տվյալներով 62,000 մարդ գտնվում է այդ ցուցակներում, և մարդիկ կան, որոնք այդ հերթերում սպասելու ընթացքում մահացել են։ Եվ ըստ կառավարության որոշման համաձայն, եթե մարդը մահանում է, նրա ժառանգները չեն կարող ստանալ ավանդի փոխհատուցումը։ Ըստ կառավարության որոշման, չգիտեմ ինչու, իրավաբանական ձևակերպման հետ կապված ես ըստեղության խնդիր եմ տեսնում, որ սա անձի հետ անխզելիորեն կապված իրավունք է եւ չի կարող մահացածին հասանելի ավանդի փոխհատուցման գումարը տրվել նրա ժառանգին։ Եվ ես ուղղակի կառավարության հարցադրում էի արել, որ ինչու չի կարող այդ գումարը տրվել նրա ժառանգին, որի պատասխանը ըստ էության ես չի գոհացնում, եւ ես քննեի կառավարությանը, որ մեկնաբանի եւ հիմնավորի նախ առաջինը, որ ինչու ժառանգներին չի տրվում այս գումարը, եւ երկրորդ, երբ որ մարդիկ մահացել են եւ դուք գումարը չեք տվել ժառանգներին, ինչ է լինում այդ գումարի հետ։ Այդ գումարը չէ՞ որ արդեն դուրս է գրվել կոնկրետ անձի համար կառավարության որոշման համապատասխան։ Շնորհակալ եմ։ Հարցին պատասխանում է արդարադատության նախարար Հրայր Թովմասյանը։
Բարմակեն, շնորհակալություն Ստերության հետ է դիտարկել, որ այն կարգը, որը գործում է 2006 թվականից, ականում այն իր էությամբ, իր բովանդակությամբ սոցիալական աջակցության ծրագիր է իրենից ներկայացնում, որը ունի հստակ հասցեականություն, այսինքն ում է ուղված սա։ Եվ այն ժամանակվանից սկսած կառավարությունը հստակ առանձնացրել այդ սոցիալապես խոցելի խմբերին, հիմք ընդունելով նրանց եկամուտները, տարիքը, մի շարք այլ չափորոշիչներ, և նրանց որոշել է, թե որ պետք է փոխհատուցվի։ Եվ ուղղակիորեն այդ կարգում ստերության գրված է, կարգի 28-րդ կետը սահմանում է, որ փոխհատուցում ստանալու ավանդատուի պահանջի իրավունքը համարվում է անձի հետ անխզելիորեն կապված իրավունք, այն չի կարող անցնել այլ անձի, քաղաքացիական օրենսգրի 392 հոդված, լինել գրավի առարկա, Հայաստանության քաղաքացիական օրենսգրի 230 հոդվածի առաջին մաս, մտնել ժառանգության զանգվածի մեջ, քաղաքացիական օրենսգրի 1086 հոդվածի երկրորդ մաս, բացի դրանից, կարգի 40 կետի համաձայն, Հայաստանի Հանրապետությունը ոչ թե վերադարձնում է ներդրված ավանները, այլ տրամադրում է փոխհատուցում, ինչը դրամական օգնություն է ընտանեկան նպաստ ստացող ընտանիքների կազմում ընկրկված ավանդատու հանդիսացող անձանց, և հստակ սահմանված է, որ այս դադարում է գոյություն ունենալ այս պարտավորությունը փոխհատուցման, այդ փոխհատուցումը ստանալու և անձի մահվանից հետո։ Եվ եթե այս անձը չկա, այնպես չի, որ այդ գումարները հատուկ դուրս էին գրված այդ անձի համար, այսինքն այդ խումբը բավականին մեծ է, գիտեք, որ աստիճանաբար է դա փորձ արում տվել, այդ գումարները մեկ այլ անձ է ստանալով, որ եթե այս իրավունքը ուներ, բայց սահմանված կարգով դեռ ինքը չի ստացել, որտեղ մահացել է այս պարագայում, ապա այդ գումարները այնպես չի, որ մնալու է բյուջեյում, այլ հոդվածներով ենք ծախսել, այդ նույն նպատակով արդեն առանձնացված է կստանա այդ կատեգորիայի մեկ այլ անձ։ Եվ եթե մենք ընդունում ենք այդ, այսինքն եթե մենք այս իրավունքը փոխանցենք ժառանգներին, ապա մենք այդ հիմնական սկզբունքից շեղված կլինենք, որտեղ այս դեպքում պետք է գնահատենք, թե այդ ժառանգը այդ նույն կատեգորիան է, նույն սոցիալական խոցելի խմբի մեջ է մտնում, թե ոչ։ Այսինքն դրանով իսկ մեզ մոտ կարող է ստացվել, որ շատ ավելի անապահով մի ընտանիք, որը կարող էր այս իրավունքից օգտվել, զրկվի այս պարագայում այդ իրավունքից, ստանա մեկի ժառանգը, որը դրա կարիքը չուներ։ Արձագանքի համար երրորդ խոսակցությունը։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Ես մի քանի խնդիր եմ տեսնում։ Նախ, ես գտնում եմ, որ 2006 թվականին մեր ժողովրդին լավ չի բացատրվել, որ սա ավանդի վերադարձ չի, որտեղ մինչև հիմա մարդիկ բողոքում են, որ մեր ավանդի վերադարձը չտվեցին, չգիտեմ, ինչ չի բացատրվել, որ սա սոցիալապես անապահով խմբերին ուղված ավանդի փոխհատուցում է, ոչ թե վերադարձ, որտեղ մարդիկ հիմա ասում են, տեսեք, ԵՀՌ-ի զոհերի 90 տարի անց ժառանգներին հիմա միջազգային բանկերում փողերը հետ են տալիս, մեր պետությունը մեր ավանները հետ չի տալիս, պետք է մարդկանց հետ բացատրական աշխատանք տարվի, սա մեկ։ Եվ մյուսը, ես նաև աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը էի դիմել եւ ստացել էի պատասխան, որ այդ 62000 հոգուց 7657 հոգին արդեն մահացել է, եւ նրանց այդ գումարները դադարեցվել են տրամադրումը եւ չի տրվել։ Ես մի առաջարկ ունեմ։ Կարելի է նաև սկզբունքը պահպանել սոցիալապես անապահով խավի, չեմ կարծում, որ այստեղ ընդգրկված անձի ժառանգը մեծահարուստ լինի կամ սոցիալապես, չգիտեմ, այնպիսի վիճակում լինի, որ այս գումարը նա պետք չլինի։ Եթե պետք չի, թող սոցիալական համապատասխան մամիները ստուգեն, չտան, բայց եթե պետք է, թող ժառանգները դրա ստանան։ Այսինքն այս 7657 հոգու գումարը ըստ էության կառավարության կողմից արդեն դուրս է գրվել, բայց չի տրվել։ Հիմա եթե տեսնենք, որ այս մարդիկ անապահով խավ են նրանց ժառանգները, թող նրանք ստանան։ Այսինքն ինչ որ կառավարության այս ծրագիրը իր նպատակայնությունը, իր նպատակին հասնի, էլի։ Եմ մյուսը, որ նաև բացատրական աշխատանք տարվի, որ Հայաստանի Հանրապետությունը ավանները չի վերադարձնում ժողովուրդ։ Իմացեք, որ չի վերադարձնում։ Վերադարձում է ավանդի փոխհատուցում, որ մարդիկ իմանան։ Հիմնական դժգոհությունը հենց սրանից է, պարոն նախարար։ Ես ընդունում եմ, որ այստեղ միգուցե ինչ-որ թերացում եղել, բայց հենց որոշման վերնագիր, երբ որ խոսում է փոխհատուցման մասին, չի խոսում ավանների վերադարձման մասին։ Այսինքն միգուցե շարքային քաղաքացու համար այս երկու հասկացությունների մեջ, այսպես, հավասարության նշան կարող է ինքը դնել եւ մտածել, որ այս նույնն է, բայց իրավաբանների համար շատ պարզ ու հստակ է, որ փոխհատուցումն ու վերադարձությունը միանգամայն այլ հասկացություն են եւ իրավական միանգամայն այլ բովանդակություն ունեն։ Բայց հիսում եմ անհանգստություն, որ միգուցե պետք էր ավելի մանրամասն բացատրել, թե ինչի մասին է սրա խոսքը։ Եվ մնացածին երկրորդ մասին արդեն կրկնում եմ, այսինքն թերևս պատասխանեցի առաջին մասին, բայց միգուցե առանձին կարող ենք նաև քննարկել։ Շնորհակալություն։ Հրայր Հակոբյան, Կամոց Ատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։